Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն ինձ։ Պարոն Ափոյան, պատերազմից անցել է 6 ամիս, սակայն մեր երկիրը շարունակում է գտնվել ծանր վիճակում, ծանր և անհասկանալի իրավիճակում ունենք քաղաքական ճգնաժամ, տնտեսական մի շարք խնդիրներ, ներքին և արտաքին մարտահրավերներ, ի վերջո հարյուրավոր գերիներ, անհայտ ճակատագրեր, ինչ է սպասվում մեր երկրին ապագայում։ Ինչպես եք տեսնում ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը առհասարակ։ Սենց ասեմ, որ իրականում շատ ցավոտ է, ծանր է, երբ որ դիտարկում եմ ապագան, ինչ կարող է տեղի ունենալ, բայց չեմ ուզում դրանով սահմանափակվել, քանի որ մեր ձեռքում շատ բան կա ներկապային, բայց ցավոք մենք ճիշտ չենք օգտագործում, թե հոգևոր պլանում, թե քաղաքական դաշտում, թե արտաքին քաղաքականության մեջ, իսկ մենք հիմա ժամանակ չունենք, մենք իրականում եթե վերցնենք, որ պատերազմ անցած երկիր ենք ու դեռ շարունակվում է շատ բաներ, հա, կարող է տնտեսական, նյութական կամ որոշակի դժվարություններ լինեն, բայց ես ուզում եմ ասեմ, որ դա չի առաջնային խնդիրը։ Այստեղ մենք ինչի որ բախվանք, դա հետևանքներ, պատճառները մինչև հիմա մենք չենք հասկացել ու մեծ վտանգ կա նորից մենք հայտնվենք լուրջ խնդիրների առաջ, թե պատերազմի կրկնությամբ կամ ընթացիկ, որովհետև դեռ այդ ծրագիրը չի փակվել, դեռ թշնամուն մենք սխալ արել, մենք ճիշտ չգնահատեցինք, թերագնահատեցինք թշնամու ուժերը, կամ այդ միֆը, այսպես ասած, տրակեց, էլի, մենք բախվեցինք իրականության հետ, ուղղակի հիմնական պատճառը մեր խնդիրների, դժբախտությունների, փորձությունների հիմնական պատճառը այն է, որ գոնե վերջին 30 տարվա մեջ թշնամին ոչ թե պատերազմի միջոցով, այլ տարբեր լծակներով կարողացավ քանդել մեր մշակութային արժեքները, մեր կրթության համակարգը, անունները կարևոր չեն, երկրներ, պետություններ, չգիտեմ, կազմակերպություններ կարևոր չեն, բայց այդ պարզ երևում է ինձ համար, ես տեսնում եմ մինչև այսօր քանդվում է մեր մշակույտը, մեր պատմությունը, իսկ երբ որ ուզում են ազգը բնաջնջեն, եղերնը պարտադիր չի, հիմա ավելի կոպիտ ասած ցիվիլ տարբերակով են մեր հախից գալիս, երբ որ տեսնում են չեն գալիս, ներսնել են պառակտում գցում, հիմա մենք պետք է փոխանակ համախմբվենք մեր երկրի ներսում, չլինի սև, սպիտակ, նախկին, ներկա, այդ ինչ կապիկություններ են, էլի, իսկան այդ բացահայտ, ոնց որ թշնամու, իշա թշնամու գործի ներկայիս իրավիճակը, որ թշնամին ժամանակ է շահում, մեր թշնամին մենք պարզ տեսնում ենք, ինքը զինվում է, մենք ինչ ենք անում, ատելությունը շատ է իրար մեջ, թշնամանքը շատ է, քաղաքական, չգիտեմ, տարբեր տարակարծիք հայացքները կարող ինչ-որ չափով լինի բնական է, բայց արդեն կատաստրոֆիկ է, այսինքն ժողովրդի հանդեպ, նույնիսկ ընտանիքներում, ես շատ ընտանիքներ գիտեմ, որ սիրով ապրում են, բայց սուտ այս քաղաքական հայացքներով, որ իրենք ոչ մի շաչ ունեն, ընտանիքում կա թշնամություն, այդ սարոյան եղբայրներն է, որ պատմությունը կրկնվում է։ Հիմա մենք պետք է, կոպիտ եմ ասում, խելքի գանք, եթե խելքի չգանք, մենք այս փոքր տարածքներ ենք կորցնել, ու կարող է հիմա չկորցնենք 5 տարի հետո, 10 տարի հետո, բայց այստեղ մի հատ նրբություն կա, որ այդ մասին չի խոսվում, իրականում կամ չգիտեն, որովհետև կան ավելի հիմնավոր պայմանագրեր համաշխարհային մասշտաբով, որ Թուրքիան ժամանակ չունի, ինքը մինչև 30-35 թվականը պետք է շատ տարածքներ հանձնի հայերին, Արևմտյան Հայաստանից սկսած, կա նման փաստաթուղթ, կա նման որոշումներ, դրա համար ինքը ուզում է, հիմա մինչև մենք չհասնենք այդ թվականը, որպես պետություն գոյություն չունենանք, հիմա խնդիր է դրված Թուրքիայի առաջ, Հայաստանը որպես այդպիսի պետություն չլինի,
Այսինքն մասնատվի, տարալուծվի, ներսից է։ Խնդիրը ավելի շատ ներսից է, որ մենք ներսից չենք ինքն կազմակերպում։ Այսինքն հայացքը բնաջնջելու։ Հա, բնաջնջելու այդ ծրագիրը վաղուց կա, բոլորը գիտեն, բայց ոչ թե մենակ պատերազմով, որ, չգիտեմ, հարցակվի, կարող է ինչ որ ֆակտորներ լինեն, ինքը հիմա չուզենա կամ դե զուտ Ադրբեջանին հրահրելով արեց այդ ամեն ինչը։ Այսինքն իրականում Ադրբեջանին ձեռք չի տալի, որ ինքը մտնի պատերազմի մեջ մեծ հաշվով։ Այդի գիտի, որ ունի ուժեղ դաշնակից, ունի շահ, որոշակի շահերի համընկում, եւ նա համագործակցում է։ Այսինքն այս պատերազմից մենք էլ շատ ուժվեցինք, բայց Ադրբեջանն էլ ուժվեց ու էլի դեռ նենց ասած ճիշտ ինքը հարուստ երկիր է, կարելի ասել նավթունի, բայց դա էլ անսպար չի, դա էլ ըստ մասնագետների կարծեմ մաքսիմում 3 տարի է մնացել։ Այսինքն մենք չունենք արտաքին ճիշտ մշակված քաղաքականություն այս 30 տարվա մեջ։ Չունենք։ Չունենք կրթություն երկրի ներսում։ Այսինքն մեր կրթական մակարդակը ընդհանուր ահավոր իջել է։ Չունենք հայրենասիրության ճիշտ որակավորում, դրսևորում։ Չունենք։ Անհատներ ունենք, շատ լավ անհատներ ունենք, բայց որպես այդ ոնց ասեմ, ինստիտուցիոնալ առումով ինքը աշխատող ագիտացիա, որպես որ առաջնայինը դրվի հայրենասիրությունը, հայրենիքը, նոր մնացած անձնական շահերը մենք չունենք, դրա համար մենք հայտնում ենք այս վիճակում, թե չէ հիմա նստենք ասենք վաղը ինչ կլինի, սպասենք դրան, այդ ծիծաղելի է, էլի, այսինքն մենք այսօր ինչ ենք անում հենց այս պահին, ամեն մեկը իր պաշտոնում, իր գործում, իր իրավասության տակ ինչ կարող է անել, որ փրկել ու մի հատ ամենակարևոր հարցը, որ ես արդեն չգիտեմ, շատ խիստ կասկածում եմ, որ շատերը, շատերս կամ գիտակցում ենք ինչ է հայը, ով է հայը կամ ինչ է, ինչ ենք ուզում, կարող է պետք չի մեզ հայրենիք, պետք չի մեզ հող, կարող է պետք է ինչ որ կոմֆորտ կապ չունի, առանց դրոշ, առանց գերբ, առանց զինանշան, որ ես չեմ հասկանում, այսինքն ընդանուր իրավիճակը ներսում, թե ժողովրդի տրամադրության, թե արտաքին քաղաքականություն, թե ներքին քաղաքականություն քանդվող է, մահացող է, այսինքն մենք կոնկրետ հիմա գնում ենք ինքնա ոչնչացման երկրի ներսում, ինքնա ոչնչացում է սա, այսինքն երբ որ ընտանիքի ներսում, պետությունը ամբողջական ընտանիք է փոք, երբ որ ընտանիքի ներսում է խնդիրը, հարևանը շուտ է քեզ կարողանում, այսպես ասած, վնաս տալ։ Հիմա մենք ներսում ինչ ենք անում այս պահին։ Ոչ մի լուրջ, ռեալ, հայանպաստ, հայրենասիրական, չգիտեմ, անվտանգության տեսանկյունից մենք ոչ մի քայլ չենք անում։ Մնացածը թատրոն է, ոնց որ կա, ըստիս։ Պարոն Ափոյան, կհաջողվի մեր թշնամիներին այդ ծրագիրը, որի մասին քիչ առաջ խոսեցիք, բնաջնջման ծրագիրը իրականացնել էներգետիկ պլանում, հա, ինչ եք տեսնում։ Էներգետիկ պլանում այսօր կարելի ասել Հայաստանը, ես ինչ որ ասում եմ, քայքայվում են, ես չի որ ասեմ, չենգերն են քայքայվելու մարդիկ, այսինքն էներգետիկ պլանում քայքայում է գնում, այսինքն գիտակցության մակարդակով, ընկալման մակարդակով, հոգևոր զարգացման մակարդակով մենք գլուխ ենք կովում, թե առաջի քրիստոնյան ենք, չգիտեմ, գլուխ ենք կովում SSSS, Տիգրան Մեծով ենք գլուխ կովում, այսօր ինչ ենք անում, այսօր ինչ ենք անում, որ Տիգրան Մեծի թողած մեծ հայկից ինչքան ենք մենք կարողանում այսօր պահել։ Չենք մտածում անցյալի, չենք մտածում ապագայի, այսօր մենք ինչ օրախնդիր ենք դնում բոլորով, ամեն մեկի իր ֆունկցիայի մեջ, ինչ ենք անում, ես չեմ տեսնում։ Շուտ քաղաքական խաղեր են, որոնք որ իրականում ինձ համար թշնամու կողմից ստեղծված գործոններ կան նպաստող ժամանակ շահելու։ Կոնկրետ։ Հիմա ով կընդունի, ով կհասկանա, ով գլուխը կառնի, ուրիշ տեղ կգնա, ով կասի, չգիտեմ։ Այսինքն մենք առաջինը պետք է դնենք արտաքին ճիշտ քաղաքականություն, որովհետև ռեալ մենք ունենք լուրջ լծակներ ապագայում,
մեր թշնամիներին ծնկի բերելու, այդ հասկացողը կհասկանա։ Երկրորդը, մենք պետք է շտապ սերունդ կրտենք, կոնքրետ հայրենասիրություն, ինչ է հայրենիքը, եթե մենք սերունդ չկրտենք, մենք ռիալ մյուս սերունդին կկորցնենք այս ամենը։ Պարոն Ափոյան, իդեպ դուք հիշում եք երևի, մեր հեռուստադիտողը կհիշի, որ դուք դեռևս նախորդ տարի նշել եք, որ Թուրքիան մասնատվելու է, և ըստ էության մենք իհարկե կամաց-կամաց քայլերով, բայց տեսնում ենք, որ Թուրքիայում արդեն իսկ պարապտությունը ակնհայտ է, մասնավորապես վերջին շրջանում Ստամբուլյան կոնվենցիայից դուրս գալուց հետո Թուրքիայում բազմահազարանոց ակցիաներ են իրականացվում, ըստ էության այդ մասնատման ծրագիրը արդեն իսկ ընթացքի մեջ է։ Այո, ընթացքի մեջ է, ճիշտ է, ժամանակ ոչ ոք չի կարող նշել, իրավունք էլ չունի, այսինքն մենք ոչ թե պետք է ուրախանանք Թուրքիայի մասնատվելով կամ ընդեղ ինչ է տեղ ունենում, մենք պետք է ուժեղանանք, այսինքն այստեղ շատերը կարող են մեղադրեն մեր պարտության մեջ, այ ռուսի մատնեխառը, նրա մատնեխառը, ուժեղ եղի, մի մեղադրի, հասկանում եք, ամեն մեկը, ամեն մի երկիր, ամեն մի պետություն, ամեն մի երկրի ղեկավար ինքը իր երկրի շահերը պետք է պաշտպանի, իրան ոնց ձեր տվեցը դենց կպաշտպանի, այսինքն մենք մեր երկրի շահերը այսօր ուզում են նախկին լինի, ուզում են ներկա լինի, թողել ենք ուրիշի հույսը, հա, թողել ենք ոնց որ քմաճուկի, այսինքն այսօր Հայաստանը նման է, Հայաստանի ընդածքը, ապագան, չգիտեմ, կարող սխալ համեմատությունը, բայց պոկված տերևի, ծառից պոկված տերևի, որը արմատ չունի, քամին որ կոմ քշի, այն կոմ կտանի, ցավոք շատերը չեն գիտակցում, չեն ուզում գիտակցել կամ հույսները դրել են Աստծո վրա, այսինքն հա, էլի հույսներս դնենք, բայց չենք սենց դի չնստենք սենց, որ ով ինչ որոշի անի, լուրջ պայմանագրեր ենք ընկվում, Հայաստանը տեղյակ չի, այսինքն հաշվի չեն առնում ենք որպես պետական երկիր, պետություն կամ ղեկավարություն, այսօր մեր հետ հաշվի չեն նստում, այսինքն դրսում ապրող հայը այսօր գլուխը կախ է մանգալի, որ մինչև այդ հպարտ էր, այնքան ֆակտորներ կան, որ բայց այստեղ մի հատ խնդիր կա, որ մենք պետք է գիտակցենք, օրինակ ես տեսնում եմ, շատ լուրջ մասնագետներ կան, հայրենասերներ կան, ճիշտ խոսացողներ կան, որոնք որ զգում են, որ իրականում կարող են բան փոխել կամ պոտենցիաներ կան, այնպես չի, որ չունենք մտածող մարդիկ, մտավորականներ, բայց մենք ունենք մի հատ լուրջ խնդիր, որը մեր գենի մեջ փոխված է, մենք չենք կարող համախմբվել, 5 հոգով հավաքվենք լուրջ մասնագետ մի հարցի շուրջ, չենք կարող համախմբվել, մեր ամբիցիաները, անձնական շահերը, չգիտեմ, գաղապարական, ամեն ինչը թույլ չի տալի, որ հանուն դնենք մի հատ մեծ նպատակ, դնենք ազգի փրկություն ու դրա դեմ աշխատեն։ Կարծես թե այդ պարակտումը, հա, առաջիկա ամիսներին առավել ցայտուն է դրսևորվելու, հաշվի առնելով, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ արտահերտանտրությունների են գնալու, հա, այս առաջիկա ամիսները գերլարված ամիսներ են սպասվում, ի՞նչ եք տեսնում, խոսում են, որ իշխանությունները հնարավոր է վերարտադրվեն, այ ձեր կանխատեսումները որոնք են։ Ցանկացած ներկայիս իշխանություն, ցանկացած իշխող իշխանություն ինքը ուզում է վերարտադրվի, հաջողվի, գիտեք ոնց է, ես սենց հայկական ժողովրդական խոսքա, ամեն ժողովրդը արժանի իր թակավորին, այսինքն եթե մեր գիտակցության մակարդակը մնաց այսքան, ուրեմն կհաջողվի, եթե մեր գիտակցական մակարդակը դրեց իր դեմ ավելի բարձր արժեքներ ու ձգտեց, ինչ կան կիսատ բրացխալ, չինեմ, կամ ոչ ճիշտ գործողություններ կան կամ անձիկ, իրենք դուրս են գալիս։ Պարոն Ափոյան, ուզում եմ առադառնամ նաև մեր անհայտ կորած գերեվարված տղաների ճակատագրին, այս պայդրությամբ ի՞նչ եք տեսնում մեր գերեվարված տղաները, ի՞նչ վիճակում են, և արդյոք… Այդպես հարց մի տվեք, այդ ինձ համար շատ ցավոտ է, ես չեմ ուզում որևէ ինֆորմացիա տամ, կան կա պետություն, կա երկիր, կա պատասխանատու անձ, թող համապատասխան մարդիկ զբաղվեն, իրականում
Եթե, չգիտեմ, գալ էր նույնիսկ այդ գերիներին ճիշտ ճանապարով հետ բերել։ Շատ հաճախ տարբեր մարդկանց, ոչ թե մեր գերիների մասին է խոսքը, առհասարակ երկրները գերին վերցում կամ մարդկանց կողանում են, վաճառում են, որ մարդկանց օրգանները օգտագործեն կամ, չգիտեմ, այդ բիզնես, այդ մաֆիան կա։ Փողի դիմաց այդ գերիներին բերել։ Չնայած հիմա կա հնարավորությունը չեն արում։ Հիմա ավելի շատ գերիների ֆակտորը ստիս ճշնամին ուզում է լծակ օգտագործել, ու օգտագործելու է կամ օգտագործում է լծակ որպեսի նոր տարածքների դիմաց։ Ինչ գիտեմ, ինչ որ հարցերի լուծման։ Այդ ոչ ոք չի կարա ասի, էլի, այսինքն ես ընդանուր լրատվական դաշտին չեմ տիրապետում, որովհետև այնտեղ ինձ համար չկա լուրջինք։ Ինչ որ բաներ հա ականջից գալիս են, ես չեմ հետևում անտատ ինչ է տեղ ունենում, որովհետև այդ մեզը շեղում է, այդ մենք պետք է Facebook-ը ջնջենք, կարելի ասել։ Զուտ այդ թշնամանք բան անում էլի հարուցում, որ մենք տանը նստած ինչ որ հարցեր ենք լուծում, մեզ թվում է դա լուծեցինք սենց, բայց երկիրը քանդվում է։ Այսօր իրականում ես շատ տեսիլքների ձևով, երազների ձևով, ինչ որ ինֆորմացիաների ձևով կոնկրետ զգուշացումներ է գալի ինձ, ես չեմ կարաս շատ բաներ բացեմ, սենց բացայտ ասեմ, բայց առաջի բանը, որ գալիս է, ժամանակ չկա, շուտ արեք, ռիալ բան եմ ասում, թե չէ կկորցնենք, մեր գենոֆոնդը կկորցնենք։ Պարոն Ափայան, թեև գերիների խնդիրը բոլորիս համար է ցավոտ թեմա, այնուամենայնիվ, եթե հնարավոր է, կարող եք առադառնալ, թե ինչ վիճակում են այսօր մեր գերիները։ Այնտեղ նորմալ ասել, չեմ կարող ասել, անկեղ չեմ կարող ասել։ Այսինքն չեմ տիրապետում որևէ ինֆորմացիա, չեմ ուզում մտնել այդ դաշտ, չեմ ուզում մտնել այդ դաշտ, էլի, դա ինձ համար շատ ցավոտ թեմա է, այսինքն թեմա չի, նստենք խոսանք, էլի։ Այսինքն ամեն մեկը, եթե իրականում անկեղծ եմ ասում, ամեն մեկս հենց առավոտ շուտ քնից առնանք, առաջի բանը դիեզերքին աստուն խնդրենք, որ ազատեն մեր գերիներին, այսինքն գա հանգուցալուծում, որ ողջ առողջ, թե հոգեբանորեն, թե ֆիզիկապես հետ վերադառնան, այդ մեր համախմբված աղոթքը ռեալ կոգնի, օրինակ իմ պրակտիկաների մեջ ես շատ եմ փորձել կոլեկտիվ համախմբման աղոթքի ուժը կոնկրետ ան իրականանալի թվացող հարցերի լուծման համար։ Պարոն Ափայան, եւ վերջում ուզում եմ առադառնանք ճակատագիր կոչվածին։ Ճակատագրով ի՞նչ է կանխորոշված առհասարակ հայազգի համար, եւ առհասարակ կա արդյոք ճակատագիր աստվածը, թե ոչ, թե յուրաքանչյուրս մենք ենք կերտում մեր ճակատագիրը։ Իրականում այդ շատերի համար վիճելի հարց է։ Ճակատագիր հասկացություն գոյություն ունի, բայց հիմնականում մարդու վրա օրինակը բերեմ, էլի, մարդ որ ծնվում է, ինքը գալիս է որոշակի ինֆորմացիա, որոշակի ճակատագրով, կարելի ասել 50%-ը գրված է մոտից, բայց կա կամքի ազատություն, եթե ամեն ինչ կանխորոշված լիներ, խի ենք ապրում, հասկանալ, մենք ունենք ազատ կամք, մեր ազատ կամքը որոշում է մեր ճակատագրի հստակ ընթացքը, հիմա մեր երկիրը այս վիճակում է, չէ՞, շատ վատ վիճակում է, թե հոգևոր դաշտում, թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական, թե տնտեսական, չգիտեմ, շատ վատ վիճակում է։ Իրականում, երբ որ մենք գիտակցենք, լուրջ գիտակցենք ու անկեղծ քայլեր անենք, բոլորս ամեն մեկը իր տեղում, մենք կարող ենք 180 աստիճան ընթացքը շրջել, այս պայից սկսած տանենք դեպի կատարելություն, տանենք դեպի մեր ուզած երկիրը, եւ երբ որ չգիտակցենք, մենք կարող ենք կորցնել։ Հիմա ճակատագիր կա, թե չկա, մեր ձեռքում է։ Իրականում ամեն դեպքում մենք ենք երտում, մեծ մասը մեր ձեռքում է, բաներ կան մեզանից կախված չեն, եթե մեզանից կախված չեն, ուրեմն անցյալի հետ կապ ունեն, մենք անցյալում նախադրյալներ ենք ստեղծել, որ արդեն մենք չենք կարող այդ փոխել, ասել մեղք ես գործել, չես կարող միանգամից մաքրել, պետք է այսպես ասած քավել մեղքերը, որ գիտակցել, էլ չանել, որ ճակատագիրը չանսը տա։
Այդպես մենք առել ենք մեր դրոշակ, ասում ենք հայ ազգը հին ազգ է, չգիտեմ, այսին ինչ ազգ է, լավ ազգ է, խելա, հա, ընդունեցինք, հա, եթե գիտակցում եք, եթե խիչ եք պահպանում, ինչ եք անում, ռեալ, մենակ պոպուլիզմ, ես, չգիտեմ, պոպուլիզմ է, այսօր ինչ գնում է, ես չեմ հավատում, էլի, անհատներ կան, որ ողջունելի է, իրականում ողջունելի է, որ իրանք այդ կորիզն են, այդ սերն են, բայց սերն պարարթողում չի ընկած, սերմին հնարավորություն չի տրվում. Դե մեկը գասի ինձ ցույց տվեք ու միջոցով կարող ենք այս երկրի չգիտեմ մշակույթը, արվեստը, գիտությունը, այս քաղաքականությունից հեռու եմ, էլի այդ քաղաքականություն իմ համար գոյություն չունի, այդ մարդկանց ստեղծած մանիպուլյացիաներն է, էլի որ իրականում այս հոգևորը ռազմական առումով, ամեն առումով, անվտանգության առումով, էներգետիկ առումով կան լիքը մարդիկ կան, բայց համախմբված չեն, չկա ընդհանուր ոնց որ դիրիժոր կարելի ասել, որտեղ ամեն մեկը տարբեր ամբիցիաներ ունեն, իրանք են ճիշտ, այդ գարդինիա, այդ հպարտությունը մեր մեջ պետք է կոտրվի, ոչ թե մենք բացի անհատ ենք, մենք պետք է գիտակցենք, որ հանուն երկրի, մենք չունենք… Պիտի ապրենք հանունի։ Հանուն ինչի, մարդկա հանուն իրա լավ մեքենայի հետ, իրա համար հետ է սահմանափակում, մարդկա հանուն իր երեխու, հանուն իր ազգի, հանուն մոլորակի, հանուն, չգիտեմ, իսկ մենք այդ հանունը պետք է համաձայնեցված դնենք։ Ունակ իրականում մեր երկրի փրկության ճանապարհը նույնիսկ ամբողջը տվել է։ Մենք պետք չի նորը հորինենք, պետք է այն ինչ ունենք կիրառենք, այսինքն գիտեք ոնց է, մենք թեորիայով ենք ապրում, պրակտիկա չկա, ռեալ, թեորիա գաղապարներով դենց մի տեսակ շատ պրիմիտիվ է, էլի այդ իրականում, իրական կյանքում կյանքի չենք կոչում, չենք ուզում մեզ նեղություն տանք, որպեսի մեր ազգը փրկենք, օրինակ եվրեները ունեն իրանց ազգային գաղտնի ծրագիրը ու դրա համար իրենք աշխարհը այսօր նվաճում են, հիմա են իրականում ովքեր որ ղեկավարում են աշխարհը, հրարում են պատերազմներ, ամբողջ աշխարհում, որը այս ավելի թափառնելու, ավելի նոր վիրուսներ, ավելի նոր արավիրքներ, որ այս վիճակին համաշխարհային առումով եթե նայենք, փառք ենք դրալու, որովհետև հիմա գնում է կոնկրետ, այսպես ասած, արմագեդոն, հիմա արմագեդոնի, օրինակ եթե ես փորձում եմ զգալ, հասկանալ նուր պլանում, ոչ ֆիզիկական պլանում, այնտեղ ուժեղ պատերազմ է գնում, ինչ պատերազմ, ասեմ, երկիր մոլորակի փրկության, որտեղ երկիր մոլորակին արդեն իսկ հիմա կոնկրետ ժամկետ է դրված, իրագոյությունը լինի թե չլինի, շատ լուրջ բան եմ ասում, ոչ թե հենց մոլորակը որպես գունդ լինի, չլինի, կկլինի, բայց որպես մարդկություն, որպես էվալյուցիա, ինքը շատ շատ կարևոր է այս, որ երբ որ հիմա այդ կռիվն է գնում այնտեղ, փրկեն թե չէ, այն Սոդոմ Գոմորի պես, փրկեն թե չէ, մենք հիմա համաշխարհային Սոդոմ Գոմորի մեջ ենք, մեր Ջան լավ խոսք ունի իր երկի մեջ, ասում է, ժանտախտի օրոք քեֆ են տանում մի համատարած, հիմա ջանտախտի մեջ քեֆ են անում, իրականում տաշի տուշի է գնում, էլի, խորքան չեն գիտակցում, են լավ, այսօր ապրակ ինչ-որ բան արեցիք, ձեր գաղապարներ դեպի ապագանուր է գնում, համար մենք բոլորս ամեն առավոտ պետք է հարց տանք, մենք ուզում ենք հայ մնանք, հայը որն է կամ ոնց է հասնենք մեր նպատակին, եթե չդրեցինք այդ նպատակը, մեզ կորցնելու են, բնաջնջելու են, ֆիզիկապես կլինի, հոգեպես կլինի, մշակույթով կլինի, չգիտեմ, օտարամոլության կլինի, մեր մեջ օտարամոլությունը շատ-շատ է, իսկ հայը որպես հնում, ինքը ինչ դեր է կատարել, ես ասեմ, մեր երկիր մոլորակում ամեն ազգ իր ֆունկցիան ունի, էլի, ու պատահական չի, հայը միշտ որպես իմաստուն, որպես խելացի, որպես իրեմ ուժեղ գեն գրող, որ հիմա չկա այդ գենը, չկա, ով ինձ կարա հակառակ ապացուցի, ես չեմ հավատա, չկա, մաքուր գենը չկա, ծիլեր կան շատ խորը թաքնված, բայց մաքուր գեն չկա, ես չեմ տեսնում, ինքը միշտ գնացել է
ստեղծել է, շինել է, կառուցել է, օգնել է տարբեր մարդկանց, ոնց որ տվել է, լույս է բաժանել, թե հոգևոր առումով, թե ֆիզիկական առումով, ոնց որ արտաքին աշխարհի առումով, բայց որ ասում է կոշկը կարա կոշիկ չունի, այսօր մենք ենք, էլի շատերին մենք ենք թել սովորացրել, օրինակ ծառայ, բայց այսօր մենք այդ չունենք։ Շտապ ստապվել, գիտակցել, անձնական ամբիցիաները դնել մի կողմ, չի ենթարկվել քաղաքական մանիպուլյացիաներին, չգիտեմ, ընտրություն է, այդ շատ բան չի փոխի, ում ով գա չգա, եթե գաղապարը ընդանուր հայանպաշ չի, ով գա չգա, ինքը գնալու է քիչ-քիչ գործարան, այստեղ անհատը չի որոշելու, անհատը միշտ էլ թույլ օղակ է, այստեղ ընդանուր մենք անկեղծ պահանջ պետք է դնենք, մենք ուզում ենք լավ պետություն ունենալ, ու սահմանել այդ պետություն որն է, այդ տարածքով սկսած իր ապրելակերպով, եթե այդ մենք չդրեցինք, ռեալ բան եմ ասում, մենք կորցնելու ենք վաղ թե ուշ, այդ ծրագիրը թշնամին նենք է, թշնամին ընկան են նենք, որ մենք պետք է արթնանանք, այս պատերազմը մեզ ինչ-որ տեղ արթնացման կոչ էր, բայց ցավոք չենք արթնացել, այդ էլ ասա, երբ որ մի բանից չենք արթնանում ու հարվածից, երկրորդ հարվածը շատ ուժեղ է նում։ Կունենանք այդ երկրորդ հարվածը։ Մեզանից է կախված, վտանգը կա, այսինքն սկացնի պես կախվածը մեր գլխին, այդտեղ քաղաքականություն շատ դեր չի տանում, արտաքին թե ներքին, այդտեղ դեր է տանում ժողովրդի էներգետիկան իրար հանդեպ, եթե ատելություն էլի շատ եղավ Հայաստանի մեջ իրար հանդեպ, կապ չունի պատճառը որն է, էլի լինելու է ավելի լուրջ աղետ, մակար որ պատերազմով չնի, չգիտեմ ուրիշ ձև լինի, այսինքն պարտադիր չի, բայց մենք պետք է չթերագնահատենք մեր թշնամիներին ու մեղավորներ մանուն չգանք, որտեղ դրանով հարց չի լուծվում, շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզանից, պարոն Ափոյան, այս չափ հետաքրքիր զրույցի համար, հուսանք, որ մեր հանրությունը ակաճալուր կլինի և ի վերջո կստապվի, շնորհակալ եմ։